Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1530-րդ օրն է, նախօրեին օրվա ընթացքում Ռուսաստանի ավելի քան 20 տարածաշրջաններում հնչել են տագնապի ազդանշաններ, այդ թվում նաև Մոսկվայում, սա մի տեսակ դրոնային անսահմանափակ հոսք է, որը գնում է պատերազմը վերադարձնելու այնտեղ, որտեղից այն եկել է մեր երկիր, դրոնովի безлимит, Ռազմաքաղաքական տեղեկատվությունը շատ է, բայց կփորձեմ այս հանգստյան օրվա համար համեմատաբար կարճ եթեր անել։ Հուսով եմ մեր լսարանը ակտիվորեն օգտվում է նաև մեր տելեգրամյան ալիքից տեղի ունեցող իրադարձությունների տպավորիչ կադրերը տեսնելու համար, ովքեր դեռ բաժանորդագրված չեն, QR կոդը ձեր էկրաններին է, բաժանորդագրվեք եւ վայելեք, ում ինչ համաշխարհային եւ հայկական մամուլը քննարկում է տեղեկատվական պատառիկները, թե ով է գալու Հայաստան եւ ով ոչ, իշխանությունների կողմնակիցներն ու ընդդիմությունը փորձում են միմյանց ապացուցել, թե ով է ճիշտ եւ ով իմիտատոր կամ ինչն է լավ, ինչը վատ, իսկ ադրբեջանցի հասարակական գործիչները իրենց հերթին դիմումներ են ուղարկում ֆոն դեր Լայենին, երևի հույս ունենալով փչացնել Երևանի միջոցառումները։ Ես կնշեմ մեկ բան, մենք անհամբերությամբ սպասում ենք ամսի 4-ի եւ 5-ի միջոցառումներին։ Ես երևի թե հաջորդ թողարկման ժամանակ ավելի մանրամասն կանդրադառնամ, թե ինչ է նշանակում եվրոպական միջոցառումների անցկացումը Հայաստանում, ինչ կփոխվի մայիսի 5-ից հետո Հայաստանի եւ Եվրոպայի համար, իսկ հիմա ուզում եմ մի փոքր հստակություն մտցնել, որպեսզի մեր ունկնդիրները շատ չանհանգստանան մամուլում այն աղմուկի շուրջ, թե ով կգա Երևան, իսկ ով ոչ։ Հնարավոր է ոմանց համար գաղտնիք բացեմ, թեև սա հրապարակային տեղեկատվություն է, որ իրականում ժամանակակից եվրոպական քաղաքական համայնքը ստեղծվել է հենց որպես արձագանք Ռուսաստանի Ուկրաինա լայնամասշտաբ ներխուժմանը։ Իհարկե ինձ եւ բոլորիս համար կարեւոր է, որ Հայաստան գան հնարավորինս շատ եվրոպական առաջնորդներ, բայց մի շարք գործոններ ազդում են միջոցառումներին, երկրի ղեկավարների ներկայացվածության վրա, մասնավորապես հունիսի 4-ի միջոցառումը, որն ընդգրկում է երկրների ավելի լայն շրջանակ, քանի որ այնտեղ ներառված են ոչ միայն Եվրոմիության անդամ երկրները, այլև հին մայրցամաքի այլ երկրներ եւ նույնիսկ Կանադան, եւ օրակարգը ավելի շատ կապված է Ուկրաինայի հետ կամ ասենք ռուսական ագրեսիայի հետ։ Այդ պատճառով էլ ռուս դիկտատոր Պուտինը կրկնակի անհանգստանում է Երևանում կայանալիք այդ երկու միջոցառումների համար եւ մինչեւ վերջին պահը ուզում է վնաս հասցնել, կիրառելով թե կուլիսային դիվանագիտություն եւ թե բացահայտ թշնամական գործողություններ, օրինակ հենց հիմա Բելարուսից սպառնալով Ուկրաինային, որպեսզի ձախողի Զելենսկու այցը Երևան։ Իսկ առանց Զելենսկու հունիսի 4-ի միջոցառումը գործնականում կարելի կլինի ձախողված համարել, որովհետև, ինչպես արդեն ասացի, ձևաչափը ստեղծվել է Ուկրաինայի համար, ավելի ճիշտ որպես պատասխան ռուսական ագրեսիային։ Այնուամենայնիվ Զելենսկին կգա Երևան։ Մենք մեր տելեգրամյան ալիքում երեք հրապարակել էինք Ուկրաինայի նախագահի հայտարարություն այն մասին, որ նախորդին Ուկրաինայի եւ Բելարուսի սահմանին յուրահատուկ ակտիվություն է նկատվել։ Ուկրաինայի եւ Բելարուսի սահմանին արձանագրվել է սպეციფიկ ակտիվություն, սակայն անմիջական նախապատրաստման նշաններ դեռևս չկան, առնվազն մեր եթերը պատրաստելու պահին։ Ակնհայտ է, որ Պուտինը Երևանի գագաթնաժողովին վնասելու մեթոդներ է փնտրում, բայց եթե գագաթնաժողովի նախօրեին սադրանք տեղի ունենա, դա միայն կուժեղացնի եվրոպական քաղաքական համայնքի արձագանքը Պուտինի նոր գործողություններին, թեև եթե անկեղծ լինենք, ռուսների տրամաբանությունը գուշակելը անհնար է, ուստի մենք պատրաստվում ենք բոլոր տարբերակներին։ Ուկրաինական իշխանությունները ուշադիր հետևում են իրավիճակին եւ պատրաստ են գործել վտանգի դեպքում։ Նախագահը առանձնահատուկ ընդգծել է, որ Ուկրաինան թույլ չի տա որևէ երկրի կամ ուժի ներքաշել իր դեմ ուղղված ագրեսիվ գործողությունների մեջ եւ պատրաստ է վճռականորեն պաշտպանել սեփական շահերը։ Ուկրաինան շատ ակտիվորեն ուժեղացնում է հյուսիսային սահմանը, քանդելով Բելարուսի ուղղությամբ տանող կամուրջները, Կիևից մինչև Սումի իրականացվում է պաշտպանական մեծ գծի ակտիվ կառուցում։ Սա ազդակ է Կրեմլին, որ բելարուսական ուղղությունը նոր ներխուժման համար օգտագործել է իմաստ չունի։ Ուկրաինան պատրաստ է պաշտպանել իր մարդկանց, իր ինքնիշխանությունը եւ սա պետք է հասկանա յուրաքանչյուրը, ում փորձում են ներքաշել Ուկրաինայի դեմ ուղղված ցանկացած ագրեսիվ ակտիվության մեջ, ընդգծել է Զելենսկին, ակնհայտ ակնարկելով ուղղակի Բելարուսի ինքնահռչակ նախագահ Լուկաշենկոին։ Միևնույն ժամանակ Ուկրաինայի զինված ուժերը հարվածել են ռուսական Իսկանդերներին, դրոնների կառավարման կետերին եւ ռուսական զորքերի երկու ռադիոլոկացիոն կայանների։ Ուկրաինայի գլխավոր շտաբում պատմել են ռուսական ռազմական թիրախների խոցման մասին մի քանի մարզերում։ Ղրիմի տարածքում Դրուժնեյեի մոտ ուկրաինական զինվորականները շաբաթ գիշերը հարվածել են Իսկանդեր հրթիռային համալիրների մարտավարական խմբի տեղակայման վայրին, իսկ Եվպատորիայի եւ Մայակի մոտ Ուկրաինայի զինված ուժերի հարվածի տակ են հայտնվել երկու ռադիոլոկացիոն
ռադիոլոկացիոն կայաններ, Պադլյոտը եւ Միս M1-ը, Դոնեցկի մարզի Նովոպետրիկովկայում եւ Գեորգիևկայում ուկրաինական զինվորականները գրոհել են ռուսական դրոնների պահեստը եւ անօդաչուների կառավարման 3 կետ, Լուգանսկի մարզի Կադիևկայում եւ Խերսոնի մարզի Իվանովկայի տարածքում արձանագրվել են հարված արկերի պահեստին եւ ռուսական բանակի վերանորոգման ստորաբաժանմանը։ Մինչ այդ մեկ օր առաջ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հաստատել էր եւս մի շարք հարվածներ, որոնց մասին պաշտոնական տեղեկատվություն ես դեռ չէի հայտնել։ Ես անցած եթերում մեր աղբյուրների տեղեկատվությունը հայտնեցի, իսկ հիմա արդեն Գենշտաբը օֆիցիալ ռելիզ է հրապարակել։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը եւ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը SBU-ն գրոհել են ռուսական նավթավերամշակման գործարանները, զենիթարթիրային համալիրները, զինամթերքի պահեստները եւ այլ ռազմական օբյեկտներ, նպատակ ունենալով նվազեցնել Ռուսաստանի ռազմատնտեսական ներուժը։ Այս գրոհները հրդեհներ եւ վնասներ են առաջացրել օբյեկտներում, մասնավորապես Туапսեի նավթավերամշակման գործարանում, Սևծովի ափին ռուսական այս միակ նավթավերամշակման գործարանում, ինչպես նաեւ տարբեր տարածաշրջանների այլ ռազմական օբյեկտներում։ Օրերս պաշտպանության ուժերը SBU-ի հետ համատեղ խոցել են մի շարք ռուսական օբյեկտներ, ոչնչացված թիրախների թվում են Туапսինսկի նավթավերամշակման գործարանի ենթակառուցվածքները, Բուկ M3 զենիթարթիրային համալիրը եւ օկուպանտների պահեստները։ Ըստ Ուկրաինայի գլխավոր շտաբի եւ SBU-ի օֆիցիալ հայտարարությանը, Туапսեի նավթավերամշակման գործարանին ուկրաինական դրոնների 4-րդ հարվածի արդյունքում ամբարներում նավթամազութային խառնուրդի հրդեհ է բռնկվել։ Կարծում եմ բոլոր տպավորիչ կադրերը արդեն տեսել եք մեր Telegram-յան ալիքում։ Գլխավոր շտաբը նաեւ հաստատել է Ռուսաստանի Պերմի երկրամասի Պերմսկի նավթավերամշակման գործարանի հզորությունների վրա հարձակումը, ինչից հետո ձեռնարկության տարածքում հրդեհ է բռնկվել ամբարներում եւ նախնական տեղեկություններով վնասվել է կարևոր սարքավորում, արդեն մի քանի օր է այրվում է։ Սրա հետ մեկտեղ մեր մարտիկները հաջողությամբ խոցել են Բուկ M3 զենիթարթիրային համալիրը Դոնեցկի մարզի օկուպացված տարածքի Ալխավատկայի մերձակայքում, զինամթերքի պահեստները Դոնեցկի մարզի Ռազդոլնեյեի եւ Լուգանսկի մարզի Ռովենկի բնակավայրի մոտ, նյութատեխնիկական միջոցների պահեստը Զապորոժիեի մարզի օկուպացված Մելիտոպոլ քաղաքի մերձակայքում, դրոնների պահեստը Ռուսաստանի Բելգրադի մարզի Դալնիեի շրջանում, թշնամու դրոնների կառավարման կետը Զապորոժիեի մարզի Գուլյայպոլեի մոտ, Դոնեցկի մարզի Շևչենկովը եւ Վասկրիսենկա բնակավայրերում, ինչպես նաեւ հրամանատարական դիտակետը Խերսոնի մարզի Կայրովեի շրջանում։ Անցյալ եթերում ես ձեզ հայտնել էի Չելյաբինսկի մարզում խոցված ռուսական ինքնաթիռների մասին, սակայն այդ պահին խոցված միավորների հստակ թիվը դեռ հայտնի չէր։ Այսօր արդեն հայտնի է, որ մեր զորքերը ապրիլի 25-ին Չելյաբինսկի մարզի Շագոլ աերոդրոմում խոցել են 4 Սու-57 եւ Սու-34 ինքնաթիռներ, ավելի ստույգ 2 Սու-57, 1 Սու-34 կործանիչ ռմբակոծիչ եւ եւս 1 Սու-մագնիշի ինքնաթիռ չպարզված մոդիֆիկացիայի։ Պետք է ասեմ, որ 1 Սու-34-ի մոտավոր արժեքը կազմում է 35-ից 50 միլիոն դոլար, իսկ Սու-57-ը 100-ից 120 միլիոն դոլար։ Սու-57-ը համարվում է ռուսական ամենաժամանակակից կործանիչը, ռադարների համար ցածր տեսանելիության տեխնոլոգիայով եւ առանձնահատուկ վտանգ է ներկայացնում ավիացիայի եւ համակարգերի համար։ Հիմա մի պահ կխնդրեմ ընձեռնել մեր եթերը լայքելու համար, ըստ նոր ավանդույթի YouTube-ի ալգորիթմներին հարգենք եւ անցնենք առաջ։ Ուկրաինայի զինված ուժերը լավ լուրեր են հայտնել Սումի ուղղությունից, թշնամու համար գնալով ավելի է դժվարանում այնտեղ իրավիճակը։ Ռուսական կողմը այլևս չի ավելացնում ուժերը եւ մասնավորապես ռազմական տեխնիկան։ Ուկրաինական ստորաբաժանումները ընդլայնում են դրոնների կիրառումը, որոնք սկսել են արդյունավետ գործել ավելի մեծ խորության վրա։ Սա զգալիորեն բարդացնում է հակառակորդի դրությունը, արդյունքում ռուսական ուժերի համար ավելի է դժվարանում դիրքերը պահելը, ռոտացիաներ իրականացնելը եւ լոգիստիկան ապահովելը։ Միևնույն ժամանակ ուկրաինական ստորաբաժանումները այս հատվածում ստանում են մարտավարական առավելություններ։ Փաստացի ռուսները մեծ կորուստներով փորձել են 1 կիլոմետր առաջ գալ սահմանից ներս որոշ տեղանքներում, բայց քանի որ օդում գերակայությունը Ուկրաինայի ձեռքում է, ռուսները պարզապես զուր կորուստներ են տվել եւ ուկրաինական դրոնները վերահսկում են շատ ավելի խորը տարածք հենց Ռուսաստանի տարածքում, ոչ թե Պուտինի այդ իբր սանիտարական գոտին, որը տեղ-տեղ փորձել էին առաջ գալ ռուսները։
Իսկ քաղաքական դաշտում Թրամփը շարունակում է քայքայել ՆԱՏՕ-ն, առաջիկա 6-ից 12 ամիսների ընթացքում Ամերիկան Գերմանիայից դուրս կբերի 5000 զինվոր, դրանով իսկ կրճատելով իր ռազմական կոնտինգենտը Եվրոպայում։ Համաձայնեք, որ սա դաշնակցի աբսուրդային պահվածք է, այն ժամանակ, երբ բոլորը սպասում են, որ Պուտինը հոգեվարքի մեջ կարող է հարձակվել նաև Եվրոպայի վրա գոնե ինչ-որ բան պոկելու եւ սակարկելու համար, ամերիկան զորքերը դուրս է բերում հին մայրցամաքից։ Բերլինը անդրադարձել է ամերիկյան այդ քայլին, Գերմանիայում ամերիկյան ռազմական կոնտինգենտի կրճատումը պետք է մղի Եվրոպային սեփական պաշտպանական կարողությունների հետագա ամրապնդմանը, այսպես է արձագանքել Գերմանիայի պաշտպանության նախարար Բորիս Պիստորիուսը Պենտագոնի հաղորդագրությանը Գերմանիայի տարածքից 5000 ամերիկացի զինվորների դուրսբերման մասին։ Ապրիլի 27-ին Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը քննադատել էր Թրամփի գործողությունները փետրվարի 28-ին սկսած Իրանի դեմ պատերազմի համար։ Մերցը ուշադրություն էր հրավիրել այն փաստի վրա, որ Միացյալ Նահանգները Թեհրանի հետ ռազմական հակամարտությունից դուրս գալու պլան չունեն։ Ի պատասխան Թրամփը հայտարարեց, որ դիտարկում է Գերմանիայում ամերիկյան ռազմական կոնտինգենտի կրճատման հնարավորությունը, իսկ մայիսի 1-ին Պենտագոնը տեղեկացրեց, որ Գերմանիայից դուրս կբերվի 5000 ամերիկացի զինվոր։ Բայց դա էլ ամենը չէ, Financial Times-ը հայտնում է, որ Ամերիկան տեղեկացրել է եվրոպական դաշնակիցներին սպառազինության մատակարարման հնարավոր խնդիրների մասին, խոսքը նախևառաջ Ուկրաինայի համար նախատեսված զենքի մասին է, այս մասին հաղորդվում է Financial Times-ի նոր հոդվածում, եթե սա նույնպես հաստատվի, ապա թվում է, թե Թրամփը փաստացի դավաճանում է դաշնակիցներին, բայց սպասենք տեսնենք կհաստատվի արդյոք նաև այս տեղեկատվությունը, որովհետև շատ հաճախ Ամերիկայում ներքին այդ լրատվական պայքարի զոհ են դառնում այլ երկրներ, շատ հաճախ հրապարակվում են ապատեղեկատվություն միմյանց թիրախավորելու համար, բայց ապատեղեկատվությունից տուժում են երրորդ երկրները, այնպես որ սպասենք տեսնենք։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը հայտարարել է քայքայվող ՆԱՏՕ-ի մասին եւ կոչ արել կանգնեցնել աղետը։ Լեհաստանի կառավարության ղեկավար Դոնալդ Տուսկը հանդես է եկել տագնապալի հայտարարությամբ ՆԱՏՕ-ի ներսում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Վարչապետը X հարթակում հրապարակում է արել, որտեղ նշել է, որ անդրաատլանտյան հանրության համար ամենամեծ սպառնալիքը ոչ թե արտաքին թշնամիներն են, այլ հյուսիսատլանտյան դաշինքի շարունակվող քայքայումը։ Լեհաստանի կառավարության ղեկավարը պահանջել է անել անհրաժեշտ ամեն ինչ այս աղետալի միտումը հետ շրջելու համար։ Լեհաստանի վարչապետի հայտարարությունը հնչել է Թրամփի Գերմանիայից 5000 ամերիկացի զինծառայող դուրս բերելու որոշման ֆոնին։ Reuters-ը ամերիկյան առաջնորդի այս քայլը կապում է Վաշինգտոնի եւ եվրոպական գործընկերների միջև Իրանի հետ պատերազմի վերաբերյալ տարաձայնությունների սրման հետ եւ հիշեցնում է նորից, որ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը ավելի վաղ հայտարարել էր, որ Թեհրանը նվաստացնում է Ամերիկային բանակցությունների ընթացքում եւ հայտնել էր, որ չկա ըմբռնում, թե ամերիկյան կողմը ինչ ռազմավարություն է վարում հակամարտությունից դուրս գալու համար։ Միևնույն ժամանակ Պուտինի վիճակը կարծես թե ամենևին էլ ուրախ չէ, թեև հենց ինքն է ամենից շատն արել թե Եվրոմիությունը եւ թե ՆԱՏՕ-ն ներսից քայքայելու համար։ Ռուսները արդեն բացահայտ սկսել են հենց Պուտինին մեղադրել ագրեսոր երկրի խորքում գտնվող ռուսական օբյեկտների ռմբակոծությունների եւ էկոլոգիական ծանր վիճակի համար։ Z-Patriot կոչեցյալները պորտքել են Կրեմլի ղեկավարի հասցեին ուղղված սուր քննադատությամբ։ Փորձագետները սա անվանում են ոչ թե ձնհալ, այլ կրեմլյան էլիտաների կողմից դրսևորվող լրակյաց խռովություն։ Ռուսաստանում արդեն մեջբերում են Մաուգլի մուլտֆիլմը, ակնարկելով Պուտինին եւ ասելով, որ Ակելան վրիպել է, Ակելը պրամախնուլսը։ Քարոզիչները հիշատակելով տարբեր պատմական զուգահեռներ ակնարկում են, որ միջնադարյան Եվրոպայում գահընկեց էին անում այն թագավորներին, որոնցից երես էր թեքել հաջողությունը։ Դրանով իսկ նրանք արձանագրում են, որ Պուտինի շուրջ հյուսված այսպես կոչված սրբության լուսապսակը կամաց-կամաց փոշի անում է, իսկ դա նշանակում է, որ նրան այլևս չի հաջողվի երկար մնալ իշխանության ղեկին, իսկ ռուս զայրացած մեկ այլ պատրիոտ Մաքսիմ Կալաշնիկովը արդեն ազդարարում է բացահայտ երկրում սպասվող իշխանության տրանզիտի մասին։ Ավելի շատ մանրամասներ այս թեմայով մեր Telegram-ում ենք հրապարակել։ Ես անկեղծ ասած չեմ պատկերացնում, թե ով էր Պուտինի մեջ սուրբ տեսնում, բայց դրանք ռուսներն են, նրանց հասկանալը երևի թե անհնար է։ Իր հերթին պոլիտիկոն եվրոպական բարդություններին է անդրադարձել, ըստ պարբերականի Եվրոմիությունը Ուկրաինային կառաջարկի արտոնությունների փաթեթ, քանի որ չի կարող ապահովել նրա արագացված ընդունումը դաշինք։ Այս մասին գրում է պոլիտիկոն, հղում անելով դիվանագիտական շրջանակներից ստացված ինսայդերական տեղեկատվությունը։ Պոլիտիկոն հիշեցրել է, որ այս տարվա մարտին Եվրոմիության անդամները չհամաձայնեցին Եվրոհանձնաժողովի առաջարկին Ուկրաինայի դաշինքին միանալու վերաբերյալ արագացված ընթացակարգով, այսինքն մինչև
հիմնական բարեփոխումների ավարտը, դրա փոխարեն եվրոպական առաջնորդները որոշեցին Կիևին առաջարկել մի շարք արտոնություններ, որոնք ուղղված են Բրյուսելի եւ Կիևի միջև համագործակցության ամրապնդմանը, օրինակ Եվրոմիությունը ծրագրում է ել ավելի բացելիք շուկան ուկրաինական ապրանքների եւ արտադրանքի համար, բացի այդ Եվրոմիությունը ավելի ակտիվորեն կներգրավի ուկրաինական կողմին եվրոպական ծրագրերին եւ նախագծերին մասնակցելու համար, սա թույլ կտա Կիևին ավելի արագ ինտեգրվել եվրոպական ինստիտուտներին, քանի դեռ նա չի ավարտել Եվրոմիությանը լիարժեք անդամակցության համար անհրաժեշտ բարեփոխումները, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին նախկինում բազմիցս ասել է, որ անհրաժեշտ է Ուկրաինայի արագացված ընդունումը Եվրոմիություն մինչև 27 թվականը, այս տարվա փետրվարին լրագրողների հետ զրույցի ժամանակ նա հայտարարեց, որ ցանկանում է իմանալ Եվրոմիությանը Ուկրաինայի անդամակցության կոնկրետ ամսաթիվը։ Պոլիտիկոն հիշեցնում է, որ Զելենսկին ընդգծել է, որ Կիևը կանի հնարավոր ամեն ինչ, որպեսզի դաշինքին անդամակցությունը տեղի ունենա արագացված ընթացակարգով։ Որոշ եվրոպական առաջնորդներ հանդես են գալիս Ուկրաինայի արագացված անդամակցության դեմ, օրինակ հունգարացի քաղաքական գործիչ Պետեր Մադյարը, ով մայիսին կդառնա Հունգարիայի նոր վարչապետը, իր հերթին Եվրոմիության ընդլայնման հարցերով հանձնակատար Մարտա Կոսը անիրական է անվանել Զելենսկու հույսերը մինչև 27 թվականը Ուկրաինայի դաշինքին անդամակցելու վերաբերյալ։ Շարունակեմ Պոլիտիկոյի Ուկրաինային անդրադարձները ձեզ ներկայացնել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հավանաբար աշխատում է առանց Ամերիկայի օգնության Ռուսաստանի հետ բանակցություններ վարելու ռազմավարության վրա, այս մասին գրում է Պոլիտիկոն։ Պարբերականը նշում է, որ Զելենսկին, ով վերջին մեկ տարվա ընթացքում ջանասիրաբար ձգտում էր ստանալ Ամերիկայի նախագահ Թրամփի աջակցությունը, կարծես թե դադարեցրել է Ամերիկային համոզելու փորձերը ներգրավված մնալ Ռուսաստանի հետ պատերազմի ավարտի շուրջ բանակցություններում։ Այժմ ուկրաինական նախագահը հավանաբար աշխատում է առանց Վաշինգտոնի օգնության բանակցություններ վարելու ռազմավարության վրա, ինչպես նշում է Պոլիտիկոն, ուկրաինական առաջնորդը ավելի զգուշավոր է դարձել Ամերիկայի ապագա մասնակցության հարցում եւ այժմ հույս ունի, որ Թուրքիան կանցկացնի Ռուսաստանի հետ հարաբերությունների հաջորդ փուլը, սա դասական բանսարկություն է իհարկե։ Պետք է նշել, որ Պոլիտիկոն յուրովի է հասկանում տեղի ունեցողը, քանի որ Կիևը արդեն առնվազն վերջին 2 տարիներին ջանում է ամրապնդել իր արտաքին քաղաքականությունը հենվելով ուժային տարբեր կենտրոնների վրա։ Դա եւ Եվրոպան է, եւ նույնիսկ Եվրոպայում տարբեր ուղղություններ, ընդհանրապես հավաքական արևմուտքը, նույն մերձավոր արևելքի երկրները, ամենուր որտեղ հնարավոր է գտնել փոխշահավետ համագործակցություն եւ հենակետ, Ուկրաինան օգտագործում է դա։ Ամենայն հավանականությամբ Պոլիտիկոն փորձում է հստակեցնել Կիևի եւ Վաշինգտոնի դիրքորոշումները, այդ իսկ պատճառով անդրադարձել է թեմային։ Իսկ Իրանում շարունակում են վարկածներ գեներացնել Մոջթաբայի մասին, այս անգամ պատմել են, թե ինչպես է Մոջթաբա Խամենեիին հաջողվել ողջ մնալ Ամերիկայի եւ Իսրայելի ավիահարվածի ժամանակ։ Իրանի գերագույն առաջնորդի գրասենյակի միջազգային հարցերով տեղակալ Մոհսեն Քոմին ֆարս գործակալությանը տված հարցազրույցում իբր առաջին անգամ հրապարակավ բացահայտել է մանրամասներ այն մասին, թե ինչպես Մոջթաբա Խամենեին ողջ է մնացել այն հարվածից, որը խլեց իր հոր եւ նախորդի Ալի Խամենեիի Ըստ Քոմիի հարձակման պահին Մոջթաբա Խամենեին գտնվել է նույն շենքում, որը ավերվել է։ Պայթունից մի քանի րոպե առաջ պատահականությամբ կամ աստվածային նախախնամությամբ նա դուրս է եկել բակ եւ Աստված կամեցել է, որ նա խնայվի, մեջբերում է գործակալությունը բարձրաստիճան հոգեվորականի խոսքերը։ Այսպիսով, իբր պաշտոնական Թեհրանը հաստատեց ոչ միայն հոգեվոր առաջնորդի մահը, այլև նրա որդու ներկայությունը փետրվարի 28-ի ողբերգության վայրում։ Միևնույն ժամանակ Քոմին պնդում է, որ չնայած ստացված վնասվածքներին Մոջթաբա Խամենեին իբր գտնվում է լիակատար առողջ վիճակում եւ անձամբ է ղեկավարում երկիրը, ներառյալ բանակցությունների եւ ռազմական գործողությունների հարցերը։ Ես գրեթե համոզված եմ, որ սա հերթական լեգենդն է, քանի որ ամբողջ աշխարհը արդեն հստակ տեսնում է, որ Իրանի ողջ մնացած ռեժիմի անդամները իրար միս են ուտում, պառակտված են։ Նման հայտարարություններով փորձում են միասնականություն ցույց տալ։ Սա սովորական արևելյան մարտավարություն է։ Իսկ նախքան մարտի դաշտի թվերին անցնելը ձեզ համար կարդամ ուկրաինացի հայտնի ժողովրդական պատգամավոր եւ անվտանգության ծառայության գնդապետ Ռոման Կոստենկոյի հայտարարությունը, ով ակնարկել է, որ Ուկրաինան ցանկության դեպքում կարող է մայիսի 9-ին Կարմիր հրապարակում իր սեփական շքերթը անցկացնել։ SBU-ի գնդապետ Ռոման Կոստենկոն հավաստիացրել է, որ Ուկրաինան ունի բավարար միջոցներ մայիսի 9-ին Մոսկվային հարվածներ հասցնելու համար։ Ռոման Կոստենկոն պատասխանել է այն հարցին, թե արդյոք կարելի է ասել, որ
որ Ռուսաստանն այժմ ավելի թույլ է, քան երբևէ, մեջբերեմ Կոստենկոյի խոսքը, թշնամուն թերագնահատել երբեք չի կարելի, բայց եթե գնահատենք, տեսնում ենք, որ Ռուսաստանը միշտ փորձել է առավելագույնս օգտագործել Կարմիր հրապարակի շքերթը, տարեց տարի դա ուժի ցուցադրություն էր, մեծության ցուցադրություն եւ հիշեցում իրենց ներքին շուկայում, որ սա այն է, հանուն ինչի իրենք ապրում են, որ իրենք ժամանակին հաղթել են եւ հիմա էլ իբր հաղթում են։ Երբ նրանք սկսեցին պատերազմը, Ուկրաինան չուներ ուժեր եւ միջոցներ այնպես անելու, որ շքերթը տեղի չունենա, եւ նրանք շարունակում էին դրանով հպարտանալ, նշել է Կոստենկոն։ Պատերազմի 5-րդ տարում Ռուսաստանը հասկանում է, որ Ուկրաինան ունի բոլոր հնարավորությունները նրանց նվաստացնելու հենց Կարմիր հրապարակում։ Դրա համար էլ նրանք զանգում են, նրանք խնդրում են, նրանք փորձում են աղերսել ուժի դիրքերից, բայց հասկանում են, որ որոշումը բացառապես ուկրաինական կողմինն է, գերագույն գլխավոր հրամանատարինը եւ շտաբինը, ովքեր պետք է գնահատեն այն իրավիճակը, որն այժմ տեսնում են, քանի որ դրա մասին գիտեն բոլորից շատ եւ որոշում կկայացնեն, հայտարարել է Կոստենկոն։ Եվ հենց մեր եթերի պատրաստման պահին Զելենսկին արդեն եկավ Հայաստան, պատմական այց է, 2 տասնամյակից ավել Հայաստանում չէին եղել ուկրաինացի նախագահները, եւ ինչպես տեսնում ենք, որ Ուկրաինայի նախագահը ժամանել է ինչպես միշտ իր նախագահական ինքնաթիռով, գիտենք, որ ռուսական աղբյուրները լուրեր էին տարածում, իբր Զելենսկին Բաքու էր գնացել, իբր թուրքական ինքնաթիռով, իբր Հայաստանել է թուրքականով գալի, ոչ, մեր երկիրը կարողանում է անվտանգություն պաշտպանել, փառք Աստծո, մեր հայրենիք Հայաստանը նույնպես կարողանում է անվտանգություն պաշտպանել եւ մեր նախագահը ինչպես միշտ այցելել է ուկրաինական նախագահի ինքնաթիռով։ Շարունակենք մեր եթերը։ Նախորդ 2 օրերին ռազմաճակատում տեղի է ունեցել 279 մարտական բախում, որոնց ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը լիկվիդացրել են 2320 օկուպանտի եւ նրանց 5258 միավոր տեխնիկան, տրանսպորտն ու սպառազինությունը։ Ուկրաինական գլխավոր շտաբը նաեւ հայտնել է, որ լայնամասշտաբ պատերազմի սկզբից ի վեր լուսանկարներով եւ տեսանյութերով արձանագրված տվյալների համաձայն լիկվիդացված օկուպանտների թիվը հասել է 1,334,030-ի, ռելիզները ձեր էկրաններին են, աջ կողմինը ամենաթարմն է։ Ուկրաինան Նովորոսիսկի նավահանգստի մուտքի մոտ հարվածել է ռուսական ստվերային նավատորմի 2 նավերի եւ ուկրաինական դրոնները կրկին հարձակվել են Ռուսաստանի Բալտիկ ծովի ամենամեծ նավահանգստի Պրիմորսկի վրա, վնասելով ենթակառուցվածքները եւ հոբ համակարգերը, ինչպես նաեւ խոցվել է եւս մեկ նավ, որը կալիբր հրթիռներ է կարողանում արձակել Ուկրաինայի ուղղությամբ, ավելի ճիշտ կարողանում էր արձակել։ Եթերի երկրորդ մասում կանդրադառնամ այս թեմաներին ավելի մանրամասն։ Իսկ նախքան մեր եթերի երկրորդ մասին անցնելը նորից կհիշեցնեմ ձեզ, որպեսզի ովքեր դեռ չեն օգտվել YouTube-ի գործիքներից օգնելու մեր հաղորդման տարածմանը, անպայման դա արեք, խնդրում եմ դրեք լայքեր եւ եթե հնարավոր է տարածեք սոցիալական ցանցերում։ Իսկ ես առիթից օգտվելով ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել ձեր մեծ աջակցության համար։ Իրոք շատ զգալի աջակցություն է, երևում է, որ լայքում եք եւ տարածում եք, ինչի համար շատ շնորհակալ եմ ձեզ։ Մինչ Թրամփը պարզենում է, որ անցել է կոգնիտիվ թեստը, աշխարհում տեղի են ունենում կարևոր իրադարձություններ եւ ուրախալի է, որ մեր հայրենիքը Հայաստանը այսօր եւ առաջիկա օրերին կդառնա աշխարհի գլխավոր կենտրոններից մեկը, որտեղից գեներացվել են կարևոր նորություններ եւ հայտարարություններ, ավելի ճիշտ արդեն իսկ գեներացվում են։ Վերադառնալով Թրամփին ասեմ, որ նա հայտարարել է, թե ինքը միակ ամերիկացի նախագահն է, ով անցել է կոգնիտիվ թեստը։ Այդ մասին նա հայտնել է իր սոցիալական ցանցում։ Հիմա կարող ենք Թրամփին համարել իրենց տան չեմպիոնը կամ միգուցե իրենց պատշգամբի չեմպիոնը, բայց պետք է ասենք նաև, որ այդ նորահայտ չեմպիոնը վարկանիշի հետ կապված լուրջ խնդիրներ ունի։ Թրամփի հավանության ընդհանուր վարկանիշը իջել է մինչև 37%, հարցված ամերիկացիների 62%-ը դեմ է նրա քաղաքականությանը, սա ամենաբարձր ցուցանիշն է նրա 2 նախագահական ժամկետների ընթացքում։ Նման տվյալներ են ներկայացրել Washington Post-ը, ABC News-ը եւ Ipsos-ը համատեղ հարցում անցկացնելուց հետո։ Հարցումն անցկացվել է 26 թվականի ապրիլի 24-ից 28-ը Ամերիկայի 2560 չափահաս բնակիչների շրջանում սխալանքի սահմանումը կազմում է +- 2%-ային կետ։ Հարցված ամերիկացիների մեծամասնությունը չի հավանում Թրամփի գործողությունները Իրանի հարցում, թիվը հասել է 66%-ի, իսկ հավանողները 33%-ն են։ Թրամփի տնտեսական քաղաքականությանը հավանություն է տալիս հարցման մասնակիցների միայն 34%-ը։ Washington Post-ը նշում է, որ դա կապված է բենզինի գների կտրուկ աճի հետ։ Գնաճի հարցում նախագահի
գործողությունների հավանության վարկանիշը իջել է մինչև 27%-ի, Դոնալդ Թրամփի վարկանիշը հանրապետականների շրջանում շարունակում է մնալ ամենաբարձրը 85%, սակայն հանրապետականներին հակված անկախ ընտրողների շրջանում Թրամփի վարկանիշը հասել է նոր նվազագույնի 56%-ի։ Ամերիկայում միջանկյալ ընտրությունները տեղի կունենան 26 թվականի նոյեմբերի 3-ին եւ Թրամփը պետք է լուրջ քայլեր ձեռնարկի, եթե չի ուզում լիովին խորտակվել։ Իսկ Իրանում մինչ իսլամիստական ռեժիմի մնացորդները շարունակում են մահապատիժները հասարակ իրանցիների հանդեպ, տնտեսական իրավիճակը շարունակում է վատթարանալ, տնտեսական շարունակվող ճնշման եւ շուկայական անորոշության ֆոնին իրանական ազգային արժույթի ռիալի փոխարժեքը գիրակի օրը կրկին նվազել է։ Վերլուծական ընկերությունների տվյալներով ամերիկյան դոլարը վաճառվում էր շուրջ 1.9 միլիոն ռիալի մակարդակում, եվրոյի փոխարժեքը ռիալի նկատմամբ նույնպես աճել է 2.23 միլիոն ռիալի, իսկ բրիտանական ֆունտը վաճառվում էր 2.58 միլիոն ռիալի մակարդակում։ Ապրիլի վերջին հաղորդվում էր, որ իրանական արժույթը հասել է պատմական նվազագույնի, կազմելով 1.8 միլիոն ռիալ 1 ամերիկյան դոլարի, իսկ հիմա տեսնում ենք 2 օրվա մեջ նորից ավելի է աճել, սակայն այս դժվարությունները չեն խանգարում դեռևս ողջ իշխանություններին բարձրագույն հայտարարություններ անել Թրամփի նկատմամբ իրենց այսպես կոչված հաղթանակի մասին։ Եթե սա հաղթանակ է, ապա պարտությունը ինչպիսին է լինում։ Իդեպ OPEC-ը Իրանի շրջափակման ֆոնին որոշել է ավելացնել նավթի արդյունահանումը, տեսնենք թե ինչ հետևանքներ կունենա։ Իմ կարծիքով այս կազմակերպությունը գնալով դեգրադացվելու է։ Թուրքիան կարծես հրաժարվում է Ռուսաստանի հետ առևտրից, առևտուրը Ռուսաստանի հետ գնալով կրճատվում է։ Ռուսաստանի առևտրային առանցքային գործընկերներից մեկը Թուրքիան փաստորեն կտրուկ սկսել է հրաժարվել ռուսական ապրանքներից։ 26 թվականի սկզբին Թուրքիան զգալիորեն կրճատել է ռուսական ապրանքների ներկրումը։ Տարվա առաջին 4 ամիսներին Ռուսաստանից մատակարարումները նվազել են գրեթե 23%-ով։ Ինչպես մամուլի ասուլիսում հայտարարեց Թուրքիայի առևտրի նախարար Օմեր Բոլաթը, տարվա առաջին 4 ամիսներին Ռուսաստանից մատակարարումները կրճատվել են 3.5 միլիարդ դոլարով։ Հարկ է նշել, որ Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև առևտրի ընդհանուր կրճատումը շարունակվում է արդեն 3-րդ տարին անընդմեջ։ Թուրքսաթի տվյալներով 25 թվականի արդյունքներով երկկողմ ապրանքաշրջանառությունը կազմել է 49.1 միլիարդ դոլար, ինչը 66%-ով պակաս է 24 թվականի համեմատ։ Թուրքական ապրանքների արտահանումը Ռուսաստան նույնպես նվազել է 21.5%-ով 8.6-ից հասնելով 67 միլիարդ դոլարի, իսկ Ռուսաստանից Թուրքիա ներմուծումը կրճատվել է հասնելով 42.4 միլիարդ դոլարի։ Ուկրաինական դրոնները հարձակվել են Ռուսաստանի բազում մարզերի թիրախների վրա, տագնապալի էր նաև Մոսկվայում եւ Պետերբուրգում, պայթյուններ էին լսվում բազմաթիվ մարզերում։ Ուկրաինական դրոնները կրկին հարձակվել են Բալտիկ ծովում ռուսական խոշորագույն նավահանգստի Պրիմորսկի վրա, վնասվել են ենթակառուցվածքներն ու հոբ համակարգերը։ Մայիսի 3-ի գիշերը Ուկրաինայի պաշտպանության ուժերը հերթական անգամ դրոններով հարձակվել են ռուսական Պրիմորսկ նավահանգստի վրա, արձանագրվել են բազմաթիվ դիպուկ հարվածներ։ Եթերի պատրաստման պահին Ուկրաինայի գլխավոր շտաբից դեռ մանրամասներ չկան, բայց մեր տելեգրամյան ալիքում արդեն հրդեհի ոգևորիչ կադրերը տեղադրել ենք։ Ուկրաինական ուժերը համատեղ գործողություն են իրականացրել Պրիմորսկ նավահանգստի տարածքում, որի արդյունքում խոցվել է կարակուրտ տիպի ռուսական հրթիռակիր նավը, ինչպես նաև այլ նավեր եւ նավահանգստային ենթակառուցվածքի օբյեկտներ։ Այս մասին անձամբ հայտնել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, նաև Ուկրաինայի նախագահը հայտնել է Սև ծովում 2 նավի խոցման մասին, եւ եթե Բալտիկ ծովում խոցված նավը ռազմական էր, ապա Սև ծովում հարվածը հասել է Ռուսաստանից Տվերային նավատորմի նավթային տանկերներին։ Հիմա սպասում ենք Բալտիկ ծովից նոր տվյալների, ամենայն հավանականությամբ մի քանի նավեր են խոցվել, տեսնենք թե որն է ռազմական, որն է տնտեսական, բայց Նովորոսիսկինը հաստատ տանկերներ են։ Ըստ ռելիզի Ուկրաինան խոցել է ռուսական Ստվերային նավատորմի 2 նավ Նովորոսիսկի նավահանգստի մուտքի մոտ։ Կիրակի մայիսի 3-ին այս մասին հայտնել է նաև Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին եւ հրապարակել համապատասխան տեսանյութ, որը ինչպես գիտեք արդեն նույնպես տեղադրված է մեր տելեգրամյան ալիքում։ Պետք է խնդրեմ ձեզ նույնպես տարածել մեր տելեգրամը, որպեսզի ավելի շատ մեր հայրենակիցներ կարողանան արագ եւ հստակ տեղեկություններ ստանալ Ուկրաինայի մասին, պատերազմի մասին։ Վերջերս սկսել ենք նաև Իրանի մասին տեղադրել նյութեր։ QR կոդը հանեցի է ձեր էկրաններին, ովքեր բաժանորդագրված չեն, բաժանորդագրվեք։ Պուտինյան բանակը շարունակում է հաստատել իր ահաբեկչական էությունը, նախորդին շարունակեցին հարձակումները Ուկրաինայի սահմանամերձ եւ առաջնագծին մոտ գտնվող շրջանների քաղաքացիական ենթակառուցվածքների վրա։ Նախորդ եթերում արդեն պատմել եմ ձեզ, որ նրանք սկսել են դրոններով հարվածել առաջնագծին մոտ շրջանների բենզալցակայաններին։ Կիրակի օրը մայիսի 3-ին Ռուսաստանը դրոնով հարվածեց Դնեպրոպետրովսկի մարզի Կամենսկոյեի շրջան
շրջանի բենզալցակայաններից մեկին այդ պահին մոտակայքում գտնվում էր 40 երեխաներով ավտոբուս, որոնց տանում էին հանգստանալու։ Ես YouTube-ում տեղադրում եմ ավելի մեղմ լուսանկարներ, իսկ ավելի մանրամասն, ինչպես միշտ կա մեր Telegram-յան ալիքում։ Նաև Կիրակի գիշերը Լատվիայի եւ Էստոնիայի զինված ուժերը քաղաքացիներին նախազգուշացումներ հրապարակեցին դրոնների վտանգի մասին, որոնք կարող էին հայտնվել այդ երկրի օդային տարածքում։ Լատվիայի բանակը սոցիալական ցանցի իր էջում հայտնել է, որ հնարավոր սպառնալիքը գրանցվել է Ռուսաստանի հետ սահմանի երկայնքով գտնվող երկրի 5 շրջաններում, քանի դեռ շարունակվում է Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայում, հնարավոր է միջադեպերի կրկնություն, երբ օտարերկրյա դրոնները մտնում են Լատվիայի օդային տարածք, ասված է հաղորդագրության մեջ։ Իսկ Էստոնիայի զինված ուժերը Facebook-ում գրել են հնարավոր սպառնալիքի մասին, որ դրոնները կարող են կորչել էստոնական օդային տարածքում։ Նախազգուշացումը վերաբերում էր ռուսական սահմանի մոտ գտնվող երկու էստոնական շրջաններին։ Իրադարձությունները շատ են, բայց չեմ ուզում շատ երկարացնել եթերը։ Հաջորդ եթերը նախատեսում եմ վաղը չէ մյուս օրը, կամ այս կամ անալիտիկա ալիքով։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, խնդրում եմ չմոռանալ լայքել եւ տարածել մեր հաղորդումը։ Կհանդիպենք ամենայն հավանականությամբ երեքշաբթի, ամենայն բարիք ձեզ եւ ամենակարևորը անփորձանք եղեք։